Բարևձեզ հարգելի հեռուստադիտողներ, Գալայի եթերում կարևորի մասին տաղավարում այսօր մեր հյուրն է պատմաբան Արտակ Հովհաննիսյանը, բարևձեզ պարոն Հովհաննիսյան, շնորհակալ եմ մեր հրավերը ընդունելու համար։ Զրուցելու ենք Տավուշյան դեպքերից հետո Հայաստանում եւ առհասարակ տարածաշրջանում ստեղծված իրավիճակի մասին, Տավուշին հաջորդեցին լայնամասշտաբ թուրք-ադրբեջանական զորավարժությունները Նախիջևանում, դրան զուգահեռ հնչում են բավականին մտահոգիչ հայտարարություններ, ռազմատենչ հայտարարություններ, այս անգամ ուշագրավեց Թուրքիայի ակտիվ մասնակցությունը։ Ինչ է կարծում, ինչու Նախիջևանում, ինչու նման մասշտաբի զորավարժություն եւ ինչ ասելիք, ինչ մեսիջ ունեն երկու երկրները։ Ինչու Նախիջևանում, որովհետեւ ամենազգայուն տարածքներից մեկն է եւ Անդրկովկասում եւ ընդհանրապես տարածաշրջանում Մերձավոր Արևելյան։ Բացի դրանից Նախիջևանը կապված է որոշ պետությունների հետ պայմանագրով, բոլորս գիտենք հայտնի Կարսի պայմանագրի մասին եւ այստեղ բնականաբար Թուրքիան այդ պայմանագրի շահարկող կողմերից մեկն է հանդիսանում նաեւ միակ ճանապարհը կարելի ասել Ադրբեջանի հետ շատ թե քիչ այդ ումուտ կոչվող կամուրջի միջոցով որ Թուրքիան կապվում է Ադրբեջանի հետ ֆորմալ առումով չնայած Նախիջևանը միգուցե վաղուց արդեն Ադրբեջան չի ենթակայության առումով եւ այստեղ եթե նկատեցիք թուրք-ադրբեջանական զորավարություններին հետևեցին նաեւ շահագրգիռ մյուս կողմերի զորավարությունները, օրինակ ռուսական կողմինը Կովկաս 2020 անունով բավականին հետաքրքիր եւ նաեւ Իրանի զորավարությունները իհարկե այլ տարածքում բայց Իրանը ցույց տվեց տիեզերական տեխնոլոգիաների օգտագործման պատահական չեք համարում ոչ մի զորավարժություն ոչ եւ Իրան եւ Ռուսաստան այսինքն իրենք ուզեցին փորձեցին ցույց տալ կամ փորձում են ցույց տալ որ իրենք արտահայտ տարածաշրջան անպայման որտեղ որևէ զորավարժություն երբեք հենց այնպես չի եղել այդ մասշտաբային առումով հավելեմ լրատվությունից մի դրվագ որ արել է Իրանի իսլամական հեղափոխության պահապանների կորպուսի ազդեցության կամ ենթակայության տակ գտնվող լրատվամիջոցներից մեկը երկու կարևոր ու շատ մեր համար էական հանգամանք է շեշտվել նախ հերկվել է այսպես կոչված իբրև թե Իրանի իսլամական հեղափոխության առաջնորդ Խոմեյնիի այն խոսքը, որ նա ասել է, որ Լեռնային Ղարաբաղ իսլամական հող է, այսինքն այդ արտահայտությունը հերկվել է եւ դա շատ կարեւոր ուղերձ է եւ ուրեմն երկրորդը, որ Իրանը չի կարող հանդուրժել Թուրքիայի նման ակտիվացումը այն Թուրքիայի, որը մի թևով համագործակցում է իսլամական պետության հետ, հենց այդպես է շեշտվել է, մյուս թևով ՆԱՏՕ-ի մեջ է ՆԱՏՕ-ական եւ իսլամական պետության դաշնակից Թուրքիայի ակտիվությունը լուրջ սպառնալիք է Իրանի շահերին։ Մյուս կողմից Իրանը չի ասում, որ Լեռնային Ղարաբաղը Հայաստանն է, բայց ասում է դա իսլամական իբրև ժամանակին ասել են իսլամական հող, հիմա ասում են դա այդպես չէ, մենք այդպիսի արտահայտություն չենք արել։ Սա այլ ձևակերպմամբ հասկանալի է, ինչ է ուրեմն նշանակում։ Այնպես որ Իրանը ինչ որ կարող էր այս պարագայում ցուցադրել եւ զորավարժությունների եւ դիվանագիտության լեզվով ասած արեց չգիտեմ ինչքանով ենք մեկ կողմ կամ դժգոհ ռուսական կողմի արձագանքներից բայց ռուսական կողմն էլ ցույց տվեց ի զորավարժությամբ որ չնայած վաղուց էր ցույց տվել Կասպից ծովից հրթիռ արձակելով Սիրիա այսինքն դրանով ուզում եմ ասել որ տարածության խնդիր չկա այստեղ այսինքն երկու տերություններ ցույց տվեցին որ առանց իրենց տարածաշրջանում որևէ փոփոխությունների հնարավորություն չի լինի։ Պարոն Հովհաննիսյան, Թուրքիան գնում է դեպի այդ փոփոխություններին, ինչ է կարծում, որն է Թուրքիայի, թեև Էրդողանը բացահայտ հայտարարեց օրեր առաջ իրենց պապերի պարտիզմի, այսպես ասեմ, գաղափարախոսության մասին կրկին հիշեցրեց, ինչ է կարծում Թուրքիան կփորձի արդյոք հայ-ադրբեջանական հակամարտության գործում խաղացող դառնալ։ Նախ Թուրքիան կարող ենք փաստել, որ արդեն ներգրավված է, հետո ես կուզենայի նախորդ միտքը ավարտել, ինչ առումով Ռուսաստանի եւ Իրանի կողմից զորավարությունների անցկացումը իհարկե դա դրական է, բայց դրանով
հույս ունենալ եւ դրանով ապահով զգալ եւ հայտարարել, որ Թուրքիան չի մտնի պատերազմի մեջ, դա իմ կարծիքով մանկամտություն է, որովհետեւ այս պետությունների երկու խոշոր խաղացողների շահերը կարող են փոխվել, կարող են արևելյա առարկա, այո, մանավանդ որ մենք այդքան էլ հաջող չենք օգտագործում այդ երկու պետությունների արած դիվանագիտական եւ ռազմական, այսպես ասած, քայլերը։ Իրանի համար ինչ կանել, նաեւ չմոռանանք մի փաստել ասեմ, որ Իրանը ինչ կանել Թուրքիային մրցակից լինի, նրանք թշնամական պետություններ չեն, որովհետև Իրան-ամերիկյան սանկցիաները շրջանցում է Թուրքիայի միջոցով։ Եվ այս հանգամանքը չի կարող չազդել Իրանի դիրքորոշման վրա։ Իսկ ռուս-թուրքական խաղերին մենք միշտ էլ, ասենք, ծանոթ ենք եղել։ Դրա համար պետք է պատրաստ լինել, ինչին մենք միշտ պատմությունը ցույց է տվել, որ պատրաստ չենք եղել եւ սա ուղղակի շատ լուրջ ազդակ է։ Գալով ձեր հարցին Էրդողանի հայտարարություններին ադրբեջանական եղբայրներին օգնելու, իրենց պապերի գործը շարունակելու եւ այլն, ինչ է ցանկանում Թուրքիան։ Բոլորը գիտեն Թուրքիայի Հանրապետության 100-ամյակի լրանալու, պայմանագրերի ժամկետի լրանալու եւ այլն մասին։ Թուրքիան ուզում է այն տարածքները, որոնք որ իրենք համարում են, որ պետք է լինեն իրենց պետության կազմում, այդ տարածքների վրա սահմանել վերահսկողություն կամ պարզապես օկուպացնել, ինչպես հյուսիսային Կիպրոսներ, ինչպես Սիրիայում Աֆրինի շրջանը, ինչպես ուրեմն Իրաքի հյուսիսում է հիմի փաստացի դե ֆակտո իրենց զորքերը գտնվում են Նախիջևանում։ Հիմի դրանից ավել Թուրքիան ինչ է ցանկանում եւ ինչ է ուզում ձեռք բերել, կարծում եմ հասկանալի է։ Խոսքը Զանգեզուր միջանցքի վերացումն է, նվազագույնը, բայց հաշվի առնելով թուրքական ախորժակը, դե ինչքան կարողանան այդքան էլ կվերցնեն, եթե ունենան այդ հնարավորությունը։ Պետք չէ մտածել, որ իրենք ընդամենը ինչ-որ սահմանափակ բաներ են ունենում։ Մանավանդ, որ Թուրքիան նաև շատ ակտիվ հիմա աշխատում է Լիբանանում, որ էլ համարում է Օսմանյան կայսրության տարածք, ազդեցության կոդի եւ այլն, այնպես որ Թուրքիայի ախորժակները գնալով աճում են եւ դրան նպաստում են նաեւ իր գլխավոր ռազմական ՆԱՏՕ-ի գծով դաշնակից ԱՄՆ-ի որոշակի պասիվ կեցվածք այս պարագայում։ Սևրի պայմանագրի 100-ամյակը լրանում օգոստոսի 10-ին, Վուդրո Վիլսոնի իրավարար վճիռը, Հունաստանը կոչով դիմեց Թուրքիային 2023 թվականի հուլիսի 24-ին ընդառաջ Լոզանի պայմանագիրը վերանայելու կոչով հանդես եկավ, աշխարհը նոր քարտեզ ձևավորելու է պատրաստվում, ինչ է կարծում։ Հետ վերադառնանք 2011 թիվ մի հայտնի քաղաքական գործի արտահայտություն 2011-ին Հենրի Քիսինջերը եւ 12-ին էլ ինքը հանդիպեց Ռուսաստանի նախագահ, ինքը այսպես արտահայտություն արեց Մերձավոր Արևելքի հետ կապված, որ լսում են թմբուկների մեծ պատերազմի թմբուկների ձայնը, ով չի լսում, ուրեմն խուլ է։ Այն որ վերաձևելու է քարտեզը եւ հետագա զարգացումները կանխատեսել ոչ ոք չի կարող, դա ակնառու երևում է արդեն։ Եվ ինչքան ուզում եմ մենք ինչ-որ տեսական բաներ կամ ասենք, դարձյալ թե հետ կանք եւս մեկ հայտնի գործի Օտո ֆոն Բիսմարկի արտահայտության, որ տարածաշրջանի հարցերը լուծվում են այլ ճանապարհով, երկաթով եւ այլնով։ Ցավոք սրտի այդպես է ստացվում հիմա։ Եվ Թուրքիան ինչ որ անում է, մեր համար շատ զգայուն է Թուրքիայի քաղաքականությունը, բայց մեծ հաշվով Թուրքիան հետևում է այլ պետությունների օրինակներին, որոնք նույնպես վերցնում են, օկուպացնում են կամ զբաղեցնում են այն տարածքները, որոնք իրենց համար համարում են ստրատեգիական նշանակության։ Նույն ԱՄՆ-ի, նույն Ռուսաստանի, նույն մյուս ասենք տերությունների հարցով։ Այնպես որ Թուրքիան, որ արդեն լուրջ տարածաշրջանային խաղացող է եւ ճիշտ է Թուրքիայի հանդեպ կան դեռևս վերահսկողության մեխանիզմներ, բայց մենք չգիտենք ինչ կլինի ԱՄՆ-ի վիճակը։ ԱՄՆ մեզանից հեռու է իհարկե, բայց շատ կարևոր է այդ պետության ապագան եւ որտեվ ինքը թիվ 1 որոշողն էր աշխարհում, հիմա երբ որ այդպես չի,
արդեն առաջանում է ինչ-որ տեղ փոքր ժառանգությունների բաժանման հարցեր։ Պարոն Հովհաննիսյան, այս պայմանագրերի հարյուրամյակների լրանալը, այստեղ ինչպես նշեցի Սևրը, Վուդրո Վիլսոնի իրավարար վճիռը, Մոսկվա Կարսի, Խայտառակ պայմանագիրը, ինչ մտահոգություններ ունի Թուրքիան այս պայմանագրերի հետ կապված։ Շատերը նկատում են, որ այդ ագրեսիվությունը, Թուրքիայի ագրեսիվ վարքագիծը կարող է կապված լինել դրանց հետ, ինչ մտավախություններ կարող է ունենալ Թուրքիան այդ պայմանագրերի հետ կապված։ Գիտեք, թող ինձ ներեն իմ պատմաբան կամ քաղաքագետ ընկերներ կամ ընդհանրապես ցանկացած մեկը, միգուցե ես շատ անսովոր կարծիք հայտնեմ, Սևրի, Լոզանի եւ այլ պայմանագրերին ժամանակակից աշխարհի իրողություններից ելնելով ես դրան ժամկետների եւ այլն հետ կապված լուրջ որևէ այսպես ասած զարգացում չեմ ակնկալում։ Գիտեք ինչի, որտեվ այդ բոլոր պայմանագրերը փշրվում են ոնց որ բախվեն ժայռին, երբ որ հանդիպում են իրական ուժին կամ իրական հնարավորություններին։ Այնպես որ ինչի հարյուրամյակ ուզում է լրանա կամ ինչ ուզում է լինի։ Կա ուժ եւ հակաուժ։ Հիմի այնպես չէ, որ Թուրքիան ինչ որ անում է լիարժեք հաջողելու է։ Եթե Էրդողանի այս քաղաքականությունը ծախողվի, Թուրքիան կկանգնի պարզապես փլուզման լուրջ վտանգի առաջ։ Այս ժամանակ էլ մենք պիտի պատրաստ լինենք մեր բաժինը վերցնելու։ Այսինքն այն խաղը, որը սկսել է Էրդողանը, Պարզ չէ, որ կարող է հանգեցնել Օսմանյան կայսրության վերածնման կամ Թուրքիայի կարող է նաև հակառակ էֆեկտ ունենալ։ Երկու կարող է նաև այն լինել։ Երկու դեպքում էլ պետք է պատրաստ լինել։ Իսկ այդ պայմանագրերը դրանք պարզապես դիվանագիտական միջոցներ են, որպեսզի խնդիրը զուտ չգնա ռազմական կամ այլ, դա ասենք խոսելու միջոց է։ Թուրքիայի նկրտումների մասին խոսեցինք, մամուլում հրապարակվեցին գաղտնի փաստաթղթեր այն մասին, որ Թուրքիան Հայաստանի Հանրապետություն, Հունաստանի Հանրապետություն ներխուժելու ծրագրեր է մշակել։ Այնուամենայնիվ այդ գաղտնի փաստաթղթի մշակումից անցել է 20 տարի, Թուրքիան չի ձեռնարկել նման քայլ։ Այնուամենայնիվ այս փուլում դուք իրապես համարում եք, որ Թուրքիան կգնա ուղիղ առճակատման, թե ոչ։ Նույնիսկ եթե ընդունենք մի պահ, որ այդ ծրագրերը, որը մամուլով շրջանառվեց, քարոզչական հնար էին, ասենք հայերին կամ հույներին զգաստության կոչ անելու, կամ եթե նույնիսկ ընդունենք, որ դա չկա Սարկովի փաստաթղթերը, բոլոր դեպքերում կարծում եմ ակնառու ակնհայտ է, որ Թուրքիան միշտ պետք է ունենա այդպիսի ծրագիր եւ միշտ ունեցել է։ Այնպես որ մեր համար հանգարցակի չէր նման փաստաթղթերի հայտ գալը։ Մենք գիտենք, որ Թուրքիան միշտ պատրաստ է ներխուժելու եւ իրենց, այսպես ասած, կիսատ գործը շարունակելու։ Դրա համար ինչ մենք միամտաբար մտածում ենք, որ այդպիսի փաստաթղթեր չեն կարող լինել, իհարկե կան։ Միգուցե տասնյակներով այդպիսի գաղտնի փաստաթղթեր էլ կան։ Տավուշում մենք հագարված տվեցինք, բայց այլ խնդիր է Ադրբեջանին լոկալ հագարված տալը, այլ խնդիր է գրվել ՆԱՏՕ-ի երկրորդ բանակ ունեցող պետության դեմ։ Եվ այստեղ նույնիսկ այս պարագայում, ասենք ռուսական գործոնի խնդիրն էլ է մի փոքր ուռճացված, որովհետև մենք պետք է հասկանանք ռուս-թուրքական պատերազմի վերջնարդյունքը եւ մինչեւ ռուսների միջամտելը հայ-թուրքական պատերազմի վերջնարդյունքը, դրանք բոլորովին տարբեր բաներ են, բայց վերջի տարիներին, նույնիսկ տասնամյակներին տարածաշրջանի փորձը ցույց է տալիս, որ Թուրքիան առաջին ուղղակի բախման չի գնում։ Ինքը դա անում է այլ ցանցի միջոցով։ Չբացառենք, որ իսլամական պետության ստեղծման գործում բացի Կատարի փողերից նաև թուրքական լուրջ օժանդակություն կար Սիրիայում, ուրեմն ապստամբների կամ հակակառավարական այսինքն Թուրքիան վերջի, ինչպես որ ինքը արեց ժամանակին 15 թվին քրդերին ուղարկեց, ավազակներին ուղարկեց, տարբեր ուրեմն խմբեր ուղարկեց, վերջում նոր, ասենք, եթե ստացվում էր լավ, եթե չէր ստացվում նոր բանակը տալիս էր։ Այս պարագայում քրդերի մասին ասացիք, հակահաբեկչական գործողությունները քրդերի դեմ նշվում է, որ այդ դա կարող է քրդերի հանգամանքը կարող է օգտագործվել որպես Հայաստան ներխուժելու իբրև թե քրդերի դեմ հակահաբեկչական գործողություններ իրականացնելու ծրագիր, հավանական համարում եք այդ տարբերակը։ Գիտեք, 30-ականներին
Մասիսի Արարատի հատվածում տեղ ունեցած ապստամբությունների ժամանակ Թուրքիան, չասեմ խորհրդային միության հանդեպ, բայց այնտեղ նմանատիպ զարգացումներ եղան հարևան պետությունների հետ կարծում։ Հիմի այդ խնդիրը ես ինքս դրան այդքան շատ տեղ չեմ տալիս, որովհետև այլ խնդիր է աջակցելը դիվանագիտական եւ այլ խողովակներով, այլ խնդիր է ունենալ հիմքեր, որ Հայաստանում կան ինչ-որ քրդական ջոկատներ վերապատրաստում են եւ այլն։ Սա բացարձակ, ասենք, իրատեսական չէ այդ առումով, բայց իրատեսական չէր նաև Սադամ Հուսեյնի կողմից զենք ունենալը, որ ամերիկացիները ներխուժեցին, դա ասեցին չկա, ինչ անենք։ Հիմի այդ նույն սցենարը ինչու՞ չէ, կարող է կրկնվել եւ ասել այո, մենք սխալվել ենք, չկա կամ չեն էլ ասի մենք սխալվել ենք։ Այսինքն միշտ կարող է գտնվել առիթ, որ այդ ներխուժումը իրականացնելու համար։ Առիթ միշտ կարող է գտնվել։ Այդ առիթները բացառել է պետք։ Դրա համար պետք է, այսինքն դա բոլորս էլ հասկանում ենք, որ Իրանը Ռուսաստան դաշինքին Հայաստանը այլընտրանք չունի։ Նաև ավելացնենք, որ տարածաշրջանում սկսում է խաղացողի որպես հայտ ներկայացնել Չինաստանը։ Չինաստանը լուրջ ուրեմն հավակնություններ ունի եւ լուրջ պայմանագրեր է կնքել եւ պատրաստում է կնքել Իրանի հետ։ Այդ թվում նաև ռազմաարդյունաբերության, տեխնոլոգիաների եւ այլնի ոլորտում։ Սա նշանակում է, որ նոր խաղացող է հայտնվում եւ հայտնում է ոնց որ թե մեր բարեկամների, ասենք, կողմից։ Հիմի ինչքանով սա կհասկացվի եւ կօգտագործվի, որովհետեւ մենք մեր պատմության ընթացքում միշտ հասկացել ենք, միշտ խելացի եղել ենք, միշտ իրավիճակը վերլուծել ենք տեսականորեն, բայց գործնականորեն լրիվ ուրիշ բան է ստացվել։ Ինչպես է գնահատում այս պարագայում Հայաստանի կողմից վարվող արտաքին քաղաքականությունը, արդյոք գնահատվում են բոլոր ռիսկերը, որոնք առկա են, արդյոք կա պատշաճ վերաբերմունք, պատշաճ արձագանք։ Գիտեք, չեմ կարող գնահատել մի բան, որը չկա։ Չեմ կարող գնահատել։ Ասեք, որ ուղղությամբ է ինչ որ ձեռքբերում եղել կամ ընդհանրապես արտաքին քաղաքականության մեջ ինչ առաջնահերթություններ են սահմանված, հասկանանք դա արվել է, չի արվել, ճիշտ է թե սխալ է։ Առայժմ տեսնում ենք միայն հակասություններ։ Առայժմ տեսնում ենք հայտարարություններով այլ բան, փաստացի այլ բան։ Տեսնում ենք հարաբերությունների վատտարացում կամ սառեցում, եթե նույնիսկ այդպես չէ, ուրեմն պետք է այնպես անել, որ հասարակական ընկալումներում դա այդպես չերևա։ Ռուսաստանի Դաշնության հետի նկատի ունի։ Այո, նաև Ռուսաստանի Դաշնության հետ, որովհետև տեղի ունենում, այսպես ասած, լրագրողական փոխհրաձգություններ, անկախ են հանգամանքից ով ինչ պաշտոն է զբաղեցնում, որը հասկանալի է, որ յուրաքանչյուր խոսափող ինչ որ մի կողմի շահ է այստեղ ներկայացնում։ Արտաքին քաղաքական վեկտորը նաև չի ուրվագծվում, այսինքն դեպի ուր, դեպի արևմուտք, դեպի Ռուսաստան, դեպի ուր։ Նշվում է, որ հայամետ քաղաքականություն է վարվում։ Ըստ էության այդպես է հայտարարվում։ Հայամետ քաղաքականությունը ես հասկանում եմ առաջին հերթին հայի պաշտպանությունն ու պետականության պաշտպանությունը։ Եթե հանուն այդ պետականության պաշտպանության ու հանուն հայի պաշտպանության ես պետք է դաշնակցեմ, ենթադրենք Սոմալիի հետ, ուրեմն ես դա անում եմ։ Որտեվ այդ հայամետությունը դա բան չէ, ֆիկտիվ գաղափար չէ, դա պետք է միսուարիում ստանա։ Հասկանալի է, որ հարաբերությունների հավասարության եւ այլնի մասին այդպիսի խոսքեր կան, հավասար, ես երբեք չեմ հավատացել հավասար հարաբերություններին։ Չի կարող Հայաստանը հավասար հարաբերություններ ունենալ, կդել ենք մի բառ արժանապատիվ, բայց դա դիվանագիտական լեքսիկոն չէ։ Չի, մենք չենք կարող խոշոր թեկուզ տարածաշրջանային գերտերության հետ ունենալ մեր պատկերացրած հավասար հարաբերությունը։ Որ սա ասում ես անմիջապես ինչ որ մեծ մասնիկն են կպցնում եւ այնտեղ ստրկամտություն չգիտեմ ինչի է, այդպես չէ։ Ես այսպես եմ հասկանում, եթե իմ սահմանի պաշտպանությունը իմ գլխավոր ճշնամուց ես վստահել եմ X երկրի կարևոր չի անունը։ Եվ ամեն անգամ պարզնում եմ, որ դրա առկայությունն է իմ անվտանգության երաշխավորը, ես չեմ կարող այդ երկրի հետ ունենալ հավասար հնարավորություններ ու հավասար հարաբերություն։ Այո, պետք է ենթարկվեմ այդ երկրին։ Բայց ընդունում ենք, որ անվտանգության երաշխավորի հետ գործ ունենք։ Ուզած չուզած պետք է ընդունենք։ Իսկ ով է մեր անվտանգության երաշխավորը։ Հայոց բանակը։ Հայոց բանակը, այո, բայց ինչ չափով, ինչ մասշտաբով, որ տարածաշրջանում։
վերջը գոյություն ունեն իրողություններ, որը չենք կարող մենք անտեսել։ Քանակական, ռազմատեխնիկական, տնտեսական ռեսուրսների եւ այլն առումով, հա, այո, բանակը երևի թե այս մեր իրավիճակում միակ իդեալական լուսավոր կետն է, բայց այդ բանակը պարզապես ֆիզիկապես չի կարող իրականացնել այն խնդիրը տարածաշրջանում, ինչ որ մենք ունենք։ Այդ դեպքում այդ բանակ այլ թվակազմ ունենար, պետք է ընդհանրապես այլ քաղաքականություն վարվեր եւ պետք է ասենք ոչ թե ինչ որ հիմնադրամների տարբեր ժամանակներում հանգանակությունների միջոցով դրսից ինչ որ մի քանի կոպեկ բերվեր Հայաստան, այլ պետք է կազմակերպել ամբողջ ռեսուրսի մուտքը Հայաստան։ Այսինքն գումարը մի տվեք, քաշվեք մի կողմ, եկեք այստեղ վերցրեք որևէ ոլորտ, որևէ տարածք, զարգացրեք, դուք ինքներդ պատասխանատու եղեք դրա համար, մի կասեք մեր ուղարկած փողերը մսխում են կամ գողանում են։ Եվ վերջինը ինչ անելիք ունի այս պարագայում Հայաստանի Հանրապետությունը։ Ինչ պիտի անի, արտաքին, թե ներքաղաքական, թե արտաքին քաղաքական հիմնականում այս պարագայում, թե արտաքին քաղաքական, որն է լինելու են գլխավոր անելիքը։ Կարծում եմ առաջերտին պետք է հասկանա, որ տարածաշրջանը պայթում է կամ դրա վտանգի առաջ է կանգնած, որտեղ եթե դու չես հասկանում, որ այնտեղ փոս է, նախ պետք է հասկանաս, տեսնես, որ քայլեր առաջինը հասկանալու խնդիրն եմ ես ակնկալում, որտեղ միայն դրանից հետո կարելի է վերլուծել եւ ուրեմն ճիշտ լուծումներ գտնել։ Երկրորդը մի կողմ դնել բոլոր տիպի գաղափարախոսական, կեղծ եւ այլ Սա ներքաղաքական դաշտում, այսինքն ուժեղ, հզոր, միասնականություն, այլընտրանք չկա։ Եվ նաև, քանի որ բոլորն ակնկալում են այդ տարածաշրջանային այդ պայթյունը, այն ուժերը, որոնք որ այս պահին, թեկուզ չկա մշտական բարեկամ դաշնակից սկզբունքով, այն ուժերը, որոնք որ այս պահին մեր այդ նույն դաշտում են, այդ ուժերի հետ ընդունենք թե չընդունենք ամենասերտ ռազմատեխնիկական ու տնտեսական համագործակցություն։ Մի կողմ թողնելով այդ դասագրքային եւ սենտիմենտալ, այսպես ասած, մոտեցումները մեծի փոքրի եւ այլնի մասին։ Շնորհակալություն հետաքրքիր զրույցի համար։ Ձեզ նույնպես շնորհակալություն։ Այսքան է հարգելի հեռուստադիտողներ, Գալայի եթերում կարևորի մասին ներտաղավարում այսօր մեր հյուրն էր պատմաբան Արտակ Հովհաննիսյանը, կհանդիպենք, մնացեք մեզ հետ։